מה שתראו הכל היה באמת. Իսրայելցի կինոռեժիսոր Նադավ Լապիդը, որի ահեդիցունքը ֆիլմով մեկնարկեց Երևանի Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնը, այսօր հանդիպեց լրագրողների, կինոսերների եւ կինոգործիչների հետ։ Նշենք, որ Լապիդի հոմանիշներ ֆիլմը 2019-ին արժանացել էր Բեռլինի Ոսկե Արջիդակ Նեգրի կոչման, իսկ ահեդիցունքը 2021-ին Կանի կինոփառատոնի ժյուրիի հատուկ մրցանակի։ Չնայած որ ահեդիցունքը ֆիլմը անդրադառնում է հետպատերազմական իրադարձություններին, սակայն իմ ցանկությունն է, որ մարդկանց միավորեն ոչ թե կոնֆլիկտները, այլ սերը դեպի կինոն։ Նրա խոսքով իր բոլոր ֆիլմերը նկարահանվել են Իսրայելում, սակայն երբ գրել է ահեդիցունքը ֆիլմի սցենարը, երկրում գրաքննության գագաթնակետն էր, եւ քանի որ ֆիլմը սադրիչ էր, աշխատել է թակուն պահել լրագրողներից։ Ես չէի վախենում, որ ինձ կցերփակեն, որտեղ մենք Ռուսաստան չենք։ Ես կամ դες պետք է ասեմ, թե չէ, դες բաներ, բայց ոչ։ Բայց խոչեն դոտներ ստեղծելու տարբեր միջոցներ կան։ Սա այն ֆիլմն է, որ ինքն իրեն պահել է ասես չափահասների հայացքից հեռու անչափահաս, որ արել է այն, ինչ ցանկացել է, սակայն հետո կգա չափահասը ու կասի, որ մենք ես սա թույլ չենք տվել, եւ ինչու գումար պետք է տանք այս հիմարությունը նկարահանելու համար։ Սպանդիցված լինի այն օրը, երբ ես 20,000 եվրո ստացա Իսրայելի պետությունից, որտեղ մինչև հիմա ես պետք է այդ 20,000 եվրոյի համար պատասխանեմ։ Ես ուզում եի ստեղծել ֆիլմ, որը մոտ էր իմ զգացմունքներին։ Կյանքում տարբեր փուլեր կան, կա ժամանակ, որ չես կարող քեզ զսպել եւ ասում ես բաներ, որի համար հետո միգուցե եւ փոշմանես, բայց արդեն ասել ես։ Կինոռեժիսորի խոսքով ահեդիցունքը ֆիլմ է մարդկանց եւ մարդ լինելու մասին, իսկ մարդ լինել նշանակում է ապրել երկնքի տակ։ Տարիներ շարունակ փորձել եմ իմ ֆիլմերը սկսել երկնքից եւ վերջապես ստացվեց։ Ինչ վերաբերում է այն, որ ֆիլմի սկիզբը կոնտեքստ ունի եւ անհասկանալի է, դա ճիշտ է, քանի որ եթե հասկանալի լիներ, ֆիլմը կենթանի չէր լինի։ Երբ ֆիլմը փորձում ես դասակարգել, ֆիլմը մեռնում է, ընդգծեց Նադավ Լապիդը։ Ֆիլմը սկսվում է երկնքից։ Եվ կամպերի մեջով մենք գտնվում ենք։ Կարծես թե ասենք մահացածների տեսակետը լինի, կամ մենք այդպես ենք կարծում գոնե, որ մարդիկ վերևից, մահացած մարդիկ մեզ վերևից նայում են։ Այդ նախադասությունը, որ աշխարհագրությունը միշտ հավթում է, մորս ամենասիրած նախադասություններից եղել, եւ այնքան գեղեցիկ էր այդ նախադասությունը ինձ համար, որ երբեք չեմ հարցել մորս, նա ինչ է ուզում ասի դրանով, նա մահացել է, արդեն պատասխանը չգիտեմ, ես կարող եմ միայն ենթադրություններ անել։ Երբ նա փորձում էր որ համոզել, որ մենք Իսրայելից մեկնենք, գնանք արտասահման, միշտ այդ նախադասություններ ասում։ Եթե դուք չգնաք, աշխարհագրությունը ձեզ կհաղթի, այսինքն գնացեք ստեղից։ Փրկեք ինքներդ ձեզ, քանի դեռ չեք դառել աշխարհագրության մի մաս։